երկիրը տվեցինք Նիկոլին ու քաքենք կերևոր տվել ենք ու այս էջը դրելա որ տենաս ինչ աշպրոտը տվել Նիկոլին զգում եք չէ ոնց են ժուրնալիստները խոսքը փոխում ու մարդը եթե չի նայել ես ինչից եմ խոսում նա հիմա էլի շպրոտը տալուց է խոսում երեկել էի չէ տալուց խոսում ես այնքան եմ խոսալու տալուց որ դուք հասկանաք ով է տվողը տարբեր տեսակի տվողներ կան կան հող տվողներ որ անունը դրել են զիջել եւ կան մումուշիկ տվողներ